Այսօր որոշեցի խոսել կարճ կտրվածքի մասին, որովհետև շատերի մոտ անհաջող է ստացվում։ Սկսում ենք կտրել մկրատով, որովհետև այս կտրվածքի մեջ ամենակարևորը ձևն ու շերտերն են։ Սկզբում դնում ենք հետևամասի հիմքը, որ շերտերը հարթ լինեն և շատ կտրուկ չլինի։ Հետո մազերը բաժանում ենք մասերի, շերտ առ շերտ բարձրանում վերև։ Ամեն շերտը կտրում ենք նախորդին համապատասխան, որպեսզի շերտերը լինեն հարթ և թեթև, իսկ վերևի մասում պահում ենք մի քիչ երկարություն, որ շերտերը լինեն շարժվող և հեշտ հարդարվող։ Սա հենց շերտերով կարճ կտրվածքի իմաստն է՝ կարճ, բայց կանանցի։ Վերջում արդեն տեսնում ենք արդյունքը՝ խնամված, թեթև և շատ գեղեցիկ։ Եթե սիրում եք նման կտրվածքներ և պարզ բացատրություններ, հետևեք իմ էջին։